շնորհակալություն նախ առաջին խոսքով ուզում եմ եւս մեկ անգամ ցավել վշտակցել փորձել սփոփել անսփոփելի ցավը ադրբեջանական ագրեսիայի արցունքում զոհված տղաների աղջիկների քաղաքացիական անձանց եւ նաեւ զորակցել եւ ապրոմակցել վիրավորներ ունեցող ընտանիքերին, տեղահանված ընտանիքերին եւ այս պահին նաեւ դեռ անհետ կորած կամ տեղեկություն ունեցող ընտանիքերի ցավին։ Մենք որպես տեղական ինքնակառավարման մարմին պետքա կարողանանք հասկանալ, թե ինչ առավելագույն ինչ լիազորություններից բխող Եվ երբեմն նաև կամավոր լեազորությունների ճրջանակի մեջ արդեն ներառելով ինչ կարող ենք անել, որ այսօր այս ռոպեներից սկսած կարողանանք հնարավորինս մասնակցել մեղմելու այդ մարդկանց ցավը, վիշտը, բայց միուս կողմից կարողանանք պահպանել երկրի եւ գործող ինստիտուտների կայունությունը։ Այս հարցում շատ մեծ դեր ունեն պետական ապարատի եւ համայնքային ծառայողների այսօր գործող անձնակազմը, որովհետև ըստեյցյան իրենց աշխատանքներին, որոնք որ սովորականից արդեն իսկ բավական ծանրաբեռնված էին, ավելացել են այն բոլոր խնդիրների լուծումները, որոնք կախված են պատերազմի հետևանքների վերացման եւ պատերազմի հետևանքների մեղմման եւ քաղաքացիների ավելացած խնդիրների լուծմանը և հիմա բոլորից անկախ քաղաքական պատկանելությունից եւ անկախ ամեն ինչից վեր մարդկային ջանքեր են պետք, որբիսի ինչպես պարոն Սարգսյան դուք ասեցի 24 ժամը 48 ժամ ցարքենք, ահրելի շատ աշխատանք կանելու եւ որպես տեղական ինքնակառավարման մարմին մենք պետքա մի կողմից համահունջ լինենք պետական կառավարման քաղաքականությանը, այսինքն հասկանանք, թե ինչա ինչ է, այսինքն խնդիրներ կան, որոնք որ պետ համապետական են եւ համայնքից համայնք չեն կարող ունենալ առանձին լուծումներ, բայց մենք որպես հայաստանի ամենամեծ համայնք ունենք նաեւ այդ բոլոր խնդիրները կանխելու, կանխարգելելու, այս պահին օպերատիվ լուծումներ տալու առաջ խնդիր, որով հետեւ մինչեւ որ օրինակ մենք զոհված զինծառայողների ապահովագրության ֆոնդի վճարները կկարողանան իրականացնել այդ ընթացքում խնդիրներ կան որոնք որ այնու ամենայնիվ այն ընկնում է եւ համայնքի ուսերին եւ քաղաքացիական հասարակության այն ահռելի ջանքերին որ մենք հիմա տեսնում ենք եւ մեր խնդիրնա կարծում եմ որպես թիմի քաղաքական մարմին հասկանալ որ մենք հիմա ունենք առաջնահերթությունները փոխելու մի կողմից մյուս կողմից էլ անելու այն բոլոր ճանկերը, որ մեր բնականոն ընդհացքը ինստիտուցիոնալ ընդհացքը կարողանան կապահովել։ Այդ առումով ես առաջարկում եմ ավելի ակտիվ քննարկումներ անել ապագա բյուջեի հետ կապված, որտեղ որ ես կարծում եմ մենք պետք է արտածոլենք այս իրականությունը եւ այնտեղ պիտի հստակ արտահայտված լինեն պատերազմի արդյունքում վիրավորված մարդկանց խնդիրները, զոհված ընտանիքների աջակցության խնդիրները, Արցախից Երևան գոնե մեր համայնքի մասով, Երևան տեղափոխվածների բակարիքների ապահովման խնդիրները եւ հատկապես մեր վիրավորված զինվորներին բնականոն կյանքի և նրանց վերականգնման ուղված այն բոլոր ջանքերը, որ մենք կարող ենք անել, բոլոր հնարավոր եւ անհնար ջանքերը, մասնավորապես, չգիտեմ, առանց նույնիսկ սпасելու պետական կառավարման խնդիրներին մենք կարող ենք կամավոր լիազորությունների շրջանակում ծրագիր ունենալ եւ մենք մեր իմ գործընկերների հետ արդեն մտածում ենք, օրինակ, վիրավոր սինտարայողների տան ովքեր որ կունենան հաշմանդամություն եւ սայլակի աջակցությունը կունենան տան ներսի բարեկարգման, բարեհարมารեցման ծրագիր անել, աշխատանքային հմտությունների եւ նրանց աշխատանքային կյանք վերադարձնելու ծրագրեր անել, վիրավորներին խնամքի աջակցության ծրագրեր ունենալ, նաեւ ինչ որ ձև ավել ուժեղացնել համայնքի կարողությունները թքնաժամային իրավիճակների եւ վշտի ցավի հաղթահարման ուղղված հոգեբանական աջակցություն տալու այն մեր կարողությունները։ Այս մասով ես մենք իհարկե որ մի քանի ծրագրեր արդեն մտածել ենք եւ մտք կանենք եւ այս բյուջեի մեջ եւ հաջորդ բյուջեի մեջ, բայց եւս մեկ անգամ խնդրում եմ եւ կարծում եմ, որ շատ ճիշտ է, որ մենք հիմա անկախ նրանից, որ թևում ենք նստած որպես իշխանության մարմիններ առավելագույնս ցույց տանք եւ լինենք մարդկանց վշտի ցավի կողքին եթե նույնիսկ օպերատիվ ֆայլերով այս պահին հնարավոր չէ դուցել այդ հարցը բայց անպայման բարձրաձայնենք եւ խոսենք այդ խնդիրների մասին եւ ցույց տանք այն ջանքը որը որ մենք դնում ենք գուցե քիչ, շատ, բայց դնում ենք եւ պարոն Սարգսյան, այդ մասով ես կիսում եմ այն մտավախությունը, որ հիմա ինչ էլ մենք անենք, ինչ էլ ասենք, աշխարի բոլոր ջանքքը թափենք, երբեք չեն կարողանալու սփոփել եւ հավասարեցնել մեր արածը այդ մարդկանց ողոգությանը, բայց մյուս կողմից էլ եթե մենք դրա մասին չխոսենք եւ չ չ, չ, չ չ մարդկանց չասենք, նաեւ չենք մենք կորցնում ենք դրանով մեր իրենց որքին լինելու պարտականությունը հայտնելը ես հասկանում եմ, որ սխալ է հիմա ինչ որ խոսել արածի մասին, բայց մյուս կողմից էլ եթե մենք չպատմենք դրա մասին, մարդիկ իրենց անտեսված են զգում եւ եվ դա եւս լրացուցիչ ցավ է ավելացնում են ամենին ինչ ունեն։ այսքանը թերևս